Հոկտեմբերի 11-ին բանակի հրետանու պետ, գնդապետ Գենադի Բաղդասարյանի ղեկավարությամբ հրետանային դիվիզիոններից մեկի հետ անցկացվեց մարտավարական ցուցադրական զորավարժություն, որին որպես ուսուցանվողներ մասնակցում էին պաշտպանության բանակի հրետանային ստորաբաժանումների ղեկավար կազմը։ Զորավարժության ընթացքում պայմանական մարտադաշտում խաղարկվեցին հակառակորդի հետ անմիջական շփման պայմաններում հրետանային դիվիզիոնի գործողությունները, ինչպես պաշտպանողական, այնպես էլ հարձակողական մարտ վարելու ժամանակ։ Զորավարժությունը նպատակ ուներ ստուգելու դիվիզիոնի մարտական պատրաստականության վիճակը, կատարելագործել մարտական ներդաշնակում և դաշտային վարժվածությունը, ինչպես նաև բարձրացնել դիվիզիոնի հրամնատարի, շտաբի և մարտկոցների հրամնատարների գործնական ունակությունները մարտական գործողությունների նախապատրաստման և խնդիրների առաջադրման գործում։ Դիվիզիոնի մարտական զորավարժությունը ցուցադրական անցկացրել նպատակ ունենալով հրամանկազմի մոտ ձևակերպել միատեսակ որոշում և տեսակետ նամանկարգի զորավարժությունների նախապատրաստման և ասկասման համար, ու հիմնականում ուշադրություն ենք դարձել մարտակարգերի տարրերի կահավորման, նրանց քողարկման, մարտակարգերի զբաղեցման ստորաբաժանումների կողմից, ինչպես նաև հետախուզության վարման և տարբեր պայմաններում քաղաքային խնդիրների կատարման հարցերի վրա։ Նման ցուցադրական պարապմունքների անցկացումը մասնակիցների համար ոչ միայն փորձի փոխանակման լավագույն հարթակ է, այլև այստեղ ստացված գիտելիքները նպաստում են տեղերում ծառայության ավելի արդյունավետ կազմակերպմանը։ Համաձայն պլանի եւս մեկ անգամ անցկացվեց բանակի հրետանուպետի կողմից ցուցադրական մարտավարական զորավարժություն դիվիզիոնի կազմով, որը եւս մեկ անգամ մեզ ուսուցանեց ճիշտ մարտակարգերի կահավորման, մշակվող փաստաթղթերին և քողարկման աշխատանքներին։ Զորավարժության մասնակիցները բոլորը ևս մեկ անգամ ուսուցանվել են նշված հարցերին և բոլորի կողմից իմ կարծիքով անցկացվի այդ մշակված հարցերը տեղանքում համապատասխան ստորաբաժանումներ։ Զորավարժության ընթացքում մասնակիցները շրջեցին նախորոք բացազատված ուսումնական կետերով, ծանոթացան ներդրված նորամուծություններին և հանդես եկան համապատասխան առաջարկություններով։ Վերջում բանակի հրետանու պետը իմի բերեց զորավարժության արդյունքները և ծառայության հետագա կազմակերպման համար տվեց անհրաժեշտ ցուցումներ։